Բարև ձեզ, հարգելի գործընկերներ եւ առցանց հետևորդներ։ Մեդիա կենտրոնում այսօր տեղի կունենա քննարկում Եվրոպայի խորհրդի խորհրդանական ՎՀ-ժողովի ընդունած բանաձևի նշանակությունն ու հետևանքները թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին Սիրանուշ Սահակյան, Միեդում Ադրբեջանում գտնվող հայ ռազմագերիների շահերի ներկայացուցիչ իրավապաշտպան, Դավիթ Ամիրյան, բացասրակության հիմնադրամներ Հայաստանի ծրագրերի գծով փոխտնօրեն եւ Տաթևիկ Մանուկյան, մարդու իրավունքների պաշտպանի օգնական։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեդիա կենտրոնի հրավերն ընդունելու համար եւ այսպես սեպտեմբերի 27-ին Ղարաբաղյան երկրորդ պատերազմի տարելիցի օրը ԵԽԽՎ-ն աշնանային եւ եզրափակիչ նստաշրջանի շրջանակում ընդունեց Լեռնային Ղարաբաղի հակամարտության հումանիտար հետևանքների վերաբերյալ բանաձև։ Հայաստան եւ Ադրբեջան կատարած այցերի ընթացքում հավաքագրած տեղեկությունների հիման վրա այս զեկույցը համանուն զեկույցը պատրաստել է Իռլանդացի խորհրդանական Պոլ Գավանը։ Եվ նշան, որ զեկույցը եւ բանաձևը անդրադառնում է զոհերի, վիրավորների, ռազմագերիների ու անհետ կորածների տեղահանված անձանց հարցերի, ինչպես նաեւ պատերազմական հանցագործություններին։ Առաջին հարցը քննարկումը պարոն Ամիրյան, սկսենք ձեզանից, կխնդրեմ ներկայացնեք, քանի որ քաղաքասարակությունը մինչև բանաձևի ընդունումը զեկույցի վերաբերյալ հայտարարություններ տարածել, կխնդրեմ ներկայացնեք բանաձևի ամենակարևոր դրույթները, որոնք են ըստ ձեզ, որքանով է այս բանաձևը արտացոլում իրականությունը եւ որքանով է հայանպաստ, կարող ենք արդյոքային որակել որպես հայանպաստ, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ նշեմ, որ սա առաջին անգամ չի, երբ որ քաղաքացիական հասարակությունը փորձում է իր կարծիքը եւ ձայնը հնչեցնել նման կարևոր փաստաթղթերի շուրջ։ Ուզում եմ ասեմ, որ մինչեւ զեկույցի պատրաստվելը, երբ որ զեկույցի պատրաստող խումբը Երևանում էր հանդիպում տեղի ունեցել, առցանց հանդիպում տեղի ունեցել, եւ մենք հենց այն ժամանակ ենք բարձրաձայնել են ամենակարևոր մտահոգությունները, որը որ մենք տեսել ենք, եւ մեր վերջի արձագանքն էլ եղավ, երբ որ զեկույցի տեքստը կար, մենք հնարավորինս փորձեցինք մեր տեսակետից վերլուծել եւ ներկայացնել այն թերությունները, որոնք որ մենք էինք տեսնում քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ թվով 15 կազմակերպություններով, որ վերլուծություն էր արել եւ ներկայացրել էր կարծիքը։ Մենք փորձեցինք ներկայացնել կարծիքը թե զեկույցի հեղինակին, թե մի խումբ պատգամավորների ԵԽԽՎ-ում։ Միգուցե ինչ-որ ժամանակի հարց կար, պետք էր դա փորձել ավելի շուտ անել, ինչևէ։ Ես ճիշտ ասած կուզեի մի դիտարկում անել մեզնից տեղ նստածները ոչ մեկ քաղաքական գործիչ չի եւ քաղաքականությամբ որպես այդպեսին չի զբաղվում, մենք զեկույցին նայում ենք շատ տարբեր տեսակետներից, եւ ես ուզում եմ ասեմ, որ անկեղծ ասած ես կփորձեի խուսափել ասելու, թե զեկույցը հայանպաստ է, թե հայանպաստ չի, ադրբեջանապաստ է, թե ադրբեջանապաստ չի։ Զեկույցը ընդունվել է Եվրոպայի խորհրդի խորհրդանական ՎՀ-ժողովի կողմից, որոնք որ նման զեկույցներ պատրաստելուց միշտ փորձում են պահել ինչ-որ հավասարակշռվածություն։ Մենք ի սկզբանե փորձել ենք պայքարել այդ հավասարակշռվածության դեմ, շատ լավ հասկանալով, որ գործ ունենք քաղաքական մարդկանց հետ, եւ այդ հավասարակշռվածությունը ստիպել քաղաքական մարդկանց, որպեսզի իրանք փոխեն, շատ դժվար է, իրանք էլ ունեն իրանք շահերը։ Եվ պիտի անպայման ուզում եմ իրականում արձանագրեմ, որ այո, մեր պատվիրակությանը հաջողվեց որոշ դրույթներ փոխել, մեր պատվիրակությանը հաջողվեց որոշակի ձևակերպումներ մեղմել, բայց գլոբալ շատ հարցերի շուրջ այդ հավասարության նշանը մնացել է։ Տեսեք, այդտեղ զեկույցում նշվում է,
պարտավորություն, երկու պետությունների պարտավորություններ, որոնք որ ստանձնել էին, հա, հակամարտությունը ի սկզբանե, եւ տենց նշում են, որ երկու պետություններն էլ այդ պարտավորությունները պիտի կատարեին, չեն կատարել։ Իրականում կա մի շատ կարևոր հարց, պատերազմը ով է սկսել, հա, եւ հեղինակներն էլ ունեին շատ լավ հղումներ, որոնք կարող էին անել այդ հղումները եւ ասեին, որ պատերազմը սկսել է Ադրբեջանը։ Freedom House-ի հաշվետվությունը կար, այդ երկրի նախագահի հարցազրույցը կար CNN-ով, նենց չի, որ ինչ-որ ուրիշ, բայց իրանք դրան չեն անդրադառնում ու ասում են, որ երկու երկրները պիտի կատարեն իրենց պարտականությունները, ինչ են կատարել։ Տեսեք, մենք կարևոր կետերից մեկը վերաբերվում էր նաև վարձկանների, որը որ այսօրվա դրած տարբերակում, ես այտենց չգիտեմ, իմ կոլեգաները ինձ ասացին, որ ինչ-որ այդ փոփոխությունը, որը որ պիտի լիներ, ոնց որ չկա այսօրվա տարբերակը, որ կար դրած, բայց համենայն դեպս ատեղել են փորձում հավասարության նշան դնել, հա, մինչդեռ մենք ակնհայտ ապացույցներ եւ այդ ամբողջ պատերազմի ժամանակ միջազգային մամուլը մի քանի հոդվածներ հրապարակեց կոնկրետ Թուրքիայի միջամտությամբ, Թուրքիայի տարածքով փողով կռվող զինվորների մասին։ Այն պարագայում, երբ որ մենք ունեցել ենք մեր հայրենակիցներին, որոնք որ եկել են այստեղ նաև հումանիտար աջակցություն ցուցաբերելու նպատակով։ Տեսեք, զեկույցը ենթադրում է բանաձևը ենթադրում է ինչ որ պարտավորություններ, որ հետո պիտի Եվրոպայի խորհուրդը ստիպի պետությունները կատարելու եւ ինքը ինչ որ հետևանքներ պիտի ունենա, հա, դրանով է կարևոր, որպեսզի ինքը լինի օբյեկտիվ եւ ճշմարիտ, որպեսզի դա հետագայում օգտագործվի նույն Եվրոպայի խորհուրդը։ Մի բան էլ ասեմ ու ավարտեմ, երբ որ մի քանի կետեր կան, ընթացքում երևի կխոսենք, օրինակ տարածքների հետ կապված, օրինակ բնակչության չվերադառնալ կարողանալու հետ կապված, սրանք եթե նշվում են, ուրեմն պիտի նշվեին ամբողջությամբ եւ պիտի նշվեին այնպես, որ մենք հետո կարողանայինք դրանց հղում անելով փորձել գտնել լուծում։ Ինչի՞ չի կարող բնակչությունը վերադառնա, հա, այսինքն նշվում է, որ չի կարող վերադառնա, բայց պիտի նշվի ինչի չի կարող վերադառնա։ Ու մի բան էլ էի ուզում ասել, պատերազմի սկսվելուց պահանջ կար, որպեսի ՄԱԿ-ի մշակութային այդ հատուկ հանձնաժողովը, հա, ՅՈՒՆԵՍԿՕ-ն, կոմիտեն ինքը գար տարածքներ, եւ հետեւողաբար Ադրբեջանը թույլ չէր տալիս, որ իրանք մտնեին երկիր։ Զեկույցում նշվում է, որ մշակութային արժեքների, հա, կոթողների եւ այլնի խնդիրը, բայց ամբողջ տրամաբանությունը ցույց չի տրվում, որ չեն թողել մտնել ամիսներ շարունակ, եւ դրա նպատակը եղել է, որպեսզի այսօր արդեն հնարավոր չլինի կամ ներկայացվի դա Ադրբեջանի կողմից որպես ռուսական եկեղեցիներ կամ որպես այլ մշակութ, հա, բայց այն փաստը, որ չի թող, չհետևողականորեն չի թող արգելվելա եւ դրա նպատակը եղելա սա, այսպես պիտի ձևակերպումը տրվեր, որպեսզի հետագայում հնարավոր լիներ ինչ որ սանկցիաներ կամ գոնե հնարավոր լինել աշխարում ինչ որ մի տեղ չունենալ նման իրավիճակ, հա, ես ու մի բան էլ եմ ուզում ասեմ, ես սա իմ կոլեգաների հետ քննարկման, ոնց որ մենք այդպես քննարկման արդյունքում այս միտքը առաջ եկավ, քանի որ էլի եմ ասում քաղաքական վերլուծաբան եւ մեկնաբան չեմ, հա, տեսեք, չքվյարկեցին Ադրբեջանը, Թուրքիան զեկույցի օգտին, հա,
տարբեր մեկնաբանություններ կարելի է դրան տալ, հա, կարելի է տալ, որ իրանք դժգոհ էին, որ այնտեղ, չգիտեմ, ինչ որ ուրիշ բան, չեն իրանց ուզածով չի գրվել, բայց սա նաև կարելի է մեկնաբանել, որ այմես չի հետաքրքրվում այս զեկույցը, հա, և մեկը անելու ենք են, ինչ որ անելու ենք, կամ լավ ենք արել, արել ենք, այսինքն այս չքվյարկելը և մտածել կամ մեկնաբանել, որ չքվյարկեցին, որովհետև դա հայանպաստ զեկույց էր, մի քիչ երևի թե պատմությունը ինչ-որ տարիներ հետո կամ ինչ-որ ժամանակի ընթացքում այդ գնահատականը կտա, այսինքն ես ճիշտ ասած չէի ուզի, որ առաջարկա, ես կարծում եմ, որ մենք պիտի արձանագրենք մեր հաջողությունները, մենք պիտի արձանագրենք մեր պատվիրակության կատարած աշխատանքը և հաջողությունները, բայց մենք պետք է նաև հասկանանք, ու եթե մենք նայենք, ասենք, մի 100 տարվա կտրվածքով, թե 100 տարի առաջ կամ 150 տարի առաջ, երբ որ մեր պատգամավորները, չգիտեմ, քանի տարի առաջ գնացել են Եվրոպա ու հետ են եկել ինչ-որ հաջողությամբ կամ անհաջողությամբ, երևի պետք է հիմա այդ ամենը դիտարկել տենց մեծ պատկերի մեջ և հասկանալ մեր գործողությունները, որոնք պիտի լինեն, հա, դա պետք է լիներ մենակ խորհրդարանի պատվիրակության աշխատանքը, թե պետք էր իրանք հրավիրեին բոլոր հնարավոր փորձագետներին ու ասեին, ժողովուրդ, քարը թափում ենք փեշներիցս, նստում ենք բոլորով անկախ նրանից իրար սիրում ենք, թե չենք սիրում, որտեվ ԵԽԽՎ-ում սենց բանաձևա քննարկում և անում ենք սա, հասկանում եք, մի քիչ սրանք հարցեր են, որոնք որ մենք պիտի փորձենք գնահատել ոչ թե այս հենց այս օրվա տեսակետից, այլ հետ գնանք 100 տարի ու նայենք գոնե առնվազն մի 20 տարի առաջ, որպեսզի հասկանանք մեր գործողությունները, որոնք դինի լինեն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես նշեմ, որ հարցեր հնչեցնելու հնարավորություն ունեք դուք, նաև առցանց կարող եք հարցերը ուղղել մեդիա կենտրոնի Facebook-յան էջին։ Տիկին Սահակյան, կխնդրեմ ներկայացնեք, հա, ԵԽԽՎ ուղերձի հիմնական առանցքը, այդուհանդերձ մարդու իրավունքների պաշտպանություն, մարդասիրական հարցերի, հա, վրա ուշադրությունն է, ռուս-թուրք-ադրբեջանական համագործակցությունից 1 տարի անց այս գործընթացը կարող ենք համարել իրավունքի դաշտ վերադարձ, և դուք մշտապես ձեր հայտարարություններում նշում էիք, օրինակ հույսեր էիք կապում աշնանը միջազգային կառույցների հետ, հա, համագործակցության հետ, սա կարող ենք որոշակի արդեն հարթակ համարել, որը կարող է մեծ ազդեցություն ունենալ, որպեսզի գործընթացը տեղաշարժվի, հա, գերիների հենց վերադարձի առումով, խնդրեմ։ Շնորհակալություն, մենք բնականաբար նաև Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը, նախարարների կոմիտեն դիտարկում ենք ձևաչափեր, որոնք հարցի լուծմանը կամ դրական տեղաշարժին կարող են նպաստ ունենալ, սակայն դրանք մեզ համար քաղաքական հարթակներ են, իրենց ներհատուկ դրական և բացական կողմերով։ Հիմնական դրական կողմը, որ ապահովում են արագ արձագանք, սակայն հիմնական բացական կողմը այն է, որ չեն ապահովում հարցի օբյեկտիվ լուսաբանումը, քանի որ այստեղ իրավունքը և քաղաքականությունը բախվում են, և այդ մեծ բախումներում մեծապես պահպանվում են մեծ քաղաքականության շահերը։ Եվ եթե մենք ուշադրություն դարձնենք զեկույցի վերնագրին, ապա արդեն իսկ որոշակի ընտրողականություն կնկատենք, հա, նպատակային կերպով նշված է մարդասիրական խնդիրներ, և վստահ եմ, որ զեկուցողները և քվյարկողները ունենալու են իրենց բացատրությունը, թե ինչու չեն արձագանքել ուժի կիրառման օրինականությունը, քանի որ ի սկզբանե նպատակ է դրվել անդրադարձ կատարել ավելի չեզոք խնդիրներին, ինչպիսին մարդասիրական խնդիրներն են, բայց իրավական ավելի լուրջ խնդիրներ ի սկզբանե վերնագրման արդյունքում դուրս են մնացել քննարկման շրջանակից։ Եվ եթե տեսնեք, մարդասիրական խնդիրները Հայաստանի և Ադրբեջանի միջև կոնֆլիկտում, մինչդեռ մենք շատ լավ հասկանում ենք, որ ի սկզբանե կոնֆլիկտը եղել է Լեռնային Ղարաբաղի
Արցախի Հանրապետություն եւ Ադրբեջան, այլ հարց է, որ Հայաստանը ունեցել է եւ ունի հատուկ հարաբերություններ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հետ, երաշխավոր է եւ որպես երաշխավոր պետք է ներգրավել եւ փաստացի ներգրավածություն է ունեցել կոնֆլիկտին։ Սակայն նույն տրամաբանությամբ մենք կոնֆլիկտում ունենք թուրքական ներգրավածություն տարբեր ճանապարհներով, թե վարձկանների միջոցով, թե օդուժի կառավարման, սակայն զեկույցը չի վերնագրվել կոնֆլիկտ Թուրքիայի եւ Հայաստանի միջեւ։ Այսինքն մենք հաշվի առնելով, որ այս գործընթացները իրականացվել են քաղաքական մարմնի կողմից, քաջ գիտակցում ենք, որ քաղաքական նկատառումները արտացոլված են այս զեկույցում, եւ հիմնական քաղաքական նկատառումը, որը եղել է եւ դեռևս պահպանվում է Եվրոպայի խորհրդի շրջանակում, դա հարաբերականորեն հավասարության նշան դնելն է կողմերի միջև։ Այս տեսանկյունից մենք մեծապես ապավինում ենք դատական կառույցներին, որովհետև նրանք ավելի մեծ անկախության աստիճան ունեն, եւ այս առումով պատահական չէ, որ եվրոպական դատարանը երբ պարտավորությունների չկատարման խնդրով ծանոցում ուղարկեց նախարարների կոմիտեին, բացառապես արձանագրեց Ադրբեջանի կողմից դատարանի առջև պարտավորությունների չկատարումը, այնտեղ որևէ արձանագրում չկար, որ Հայաստանը չի համագործակցում դատարանի հետ եւ Ադրբեջանի ռազմագերիների կամ անհետ կորածների առնչությամբ խուսափում է որակյալ ամբողջական տեղեկատվություն տրամադրելուց։ Տեսնում եք, այստեղ մենք պարիտետի հավասարակշռության ապահովման խնդիր չունենք։ Իհարկե, դատարանը չի կարող գործելով Եվրոպայի խորհրդի կազմում որոշակի ազդեցություններ չկրել քաղաքական մարմիններից, եւ այդ ազդակները նշանակություն ունեն նաև դատարանի համար, սակայն հաճախ նաև անձերի դերակատարության շնորհիվ առանձին դատավորների այս հավասարակշռությունը հնարավոր է լինում խախտել։ Ինձ համար զեկույցում կան դրական մասեր, շատ բացական եմ գնահատում, որ կար արձագանք առաջին պատերազմին եւ առաջին պատերազմի ընթացքում նաև մարդասիրական խնդիրներին, որը բնական է, դա եղել է, իրողություն է, սակայն ինչ-ինչ հանգամանքներում նույն 2016 թվականի մարդասիրական հետևանքները, որոնք ավելի ծայրներ էին դարձյալ հայկական կողմի համար, եւ կան շուրջ 30 դատական գործընթացներ, որոնցում նաև արձանագրում են ստանում գլխատումները, սպանությունները, դիակների նկատմամբ խոշտանգումները, կարծես անտեսվել էր, որովհետև այստեղ ևս հավասարության նշան հնարավոր չէր եղել դնել հայկական եւ ադրբեջանական կողմի միջև։ Եվ նմանատիպ խնդիրներ մենք իհարկե կարող ենք գտնել զեկույցում, օրինակ խոսվում է գլխատումների մասին, վստահորեն գլխատումները ադրբեջանական կողմի գերազանցել են տասնյակները, սակայն վերջիններս առնվազն երկու դեպքի մասին են խոսում, իհարկե առնվազն երկու դեպք անվիճելի է, եւ խոսում են նաեւ մեկ ադրբեջանական դեպքի մասին, եւ կարծես թե նորից տպավորություն են ստեղծում, որ կատարված հանցագործությունները իրենց բնույթով նույնական են եղել երկու կողմերի համար։ Եվ ուղղակի մի նկատառում եմ անեմ փաստաթղթի իրավական նշանակության վերաբերյալ, փաստաթուղթը բանաձև է, ինչը միջազգային իրավունքի տեսանկյունից դիտարկվում է որպես փափուկ իրավունք, դրանք իրավունքի դասական աղբյուրներ չեն, իրավաբանորեն պարտադիր չեն, սակայն սա չի նշանակում, որ որևէ ուժով ապահովված չեն, դրանք ապահովված են քաղաքական ուժով, եւ այնքանով որքանով Եվրոպայի խորհուրդը կօգտագործի իր քաղաքական ուժը, քաղաքական կապիտալը ճնշելու պետություններին, այս բանաձևում զետեղված դրույթները կարող են կյանքի կոչվել։
Եվ որպես լրացում, հա, ձեր նշվածին, թե եվ նշվածիք, որ պարտադիր բնույթ չի կրում, այդ ու հանդերց կարող է որոշակի ազդեցություն ունետնը ալ առակ գործ ընթացի վրա, հա, դատական, որպեսի Եվրոպա մի հետը ավելի առակ կայացնի վճիռները, հաշվի առնելով, որ ենտեղ մենք տեսնում ենք մեղադրանքներ կան 15-20 տարի, հա, ռազմագերիներին խնդրում։ Այո, վստահորեն նման ազդեցություն կարող է ունենալ, նույնիսկ ներքին քննարկումները, ներքին ազդակները կարող են արագացնել դատական գործընթացները, և իրապես փաստաթուղթը մեծ կարևորություն էր տալիս ընթացող դատական գործընթացներին, և երկու կողմերին էլ կոչ էր անում ավելի համագործակցող լինել դատական գործընթացներում, որպիսի հարցը մարդասիրական խնդիրները նաև իրենց իրավական լուծումը ստանան։ Շնորհակալություն։ Եվ փաստորեն բանաձևում մենք տեսանք, որ ներառված է նաև սահմանների շուրջ ապառազմականացված գոտի ստեղծելու մարդու իրավունքների պաշտպանի առաջարկը, Դաթևի կխնդրեմ ներկայացնեք ինչով է կարևոր, հա, և որքանով է լրացուցիչ երաշխիք սա սահմանամերձ բնակիչների համար, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ցանկանում եմ նշել, որ մարդու իրավունքների պաշտպանի դիրքորոշումն այն է, որ Ադրբեջանի հետ միայն սահմանազատումը առանց անվտանգության գոտի ստեղծելու ոչ միայն չի ապահովելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ու հատկապես սահմանային բնակիչների իրավունքները, այլ կդառնա նաև նոր խախտումների ու նոր լարվածության պատճառ, քանի դեռ առկա են հետևյալ պայմանները։ Նախ եւ առաջ ուզում եմ նշել, որ ադրբեջանական բարձրագույն իշխանությունները ոչ միայն չեն դադարեցրել ատելության քարոզը եւ թշնամանքի, այլ նաեւ խորացրել են հայատյացության ու ֆաշիզմի հասնող թշնամանքի քաղաքականությունը Հայաստանի ողջ ժողովրդի բնակչության նկատմամբ։ Խոսքը իրական ցեղասպանության քաղաքականության մասին է։ Մարդու իրավունքների պաշտպանը պատերազմի սկզբից ի վեր մշտադիտարկման է ենթարկել ադրբեջանական սոցիալական մեդիայի եւ մամուլի հրապարակումները, որոնք ցույց են տվել, որ դրանք ակնհայտ են, և դրա արդյունքում մարդու իրավունքների պաշտպանը հրապարակել է արտահերթ զեկույցներ, որոնք խոսում են այն մասին, որ ամբողջ խոշտանգումները և դաժանությունները ոյնականատես եղանք ամբողջ պատերազմի ընթացքում, և դրանից հետո վառ արդյունքն են հայատյաց ադրբեջանական իշխանությունների հայատյաց քաղաքականության, ընդ որում խոսքը վերաբերում է պետական հովանավորչությամբ իրականացված հայատյաց քաղաքականության, և հենց Ադրբեջանի նախագահի հայտարարությունների և ելույթներից ակնհայտ է, որ այս ամենը ատելության ու թշնամանքի զգացմով մեծացել է մի ողջ սերունդ։ Ցանկանում եմ նշել, որ մարդու իրավունքների պաշտպանը մշտադիտարկման արդյունքում վեր է հանել 300 տեսանյութ, որոնք վերաբերում են հայկական կողմի գերիների, անհետ կորածների խոշտանգումներին, դաժանություններին և վայրագություններին, որոնք անգլերեն թարգմանվել են, նաև ռուսերեն տարբերակով ունենք, դրանք օբյեկտիվ ապացույցներ են, և դրա հավաստիությունը հենց մարդու իրավունքների պաշտպանի լոգոյով պաշտոնական ուղարկվել է միջազգային գործընկերներին, պետական մարմիններին, և պատերազմի ընթացքում հայկական կողմի քաղաքացիական անձանց ու զինծառայողների նկատմամբ դաժանությունների կրկնվելու իրական վտանգը այսօրվա դրությամբ վերացած չէ, և տեղի ունեցածի համար որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվել, և մինչ օրս անօրինական գտնվելու փաստը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում Եղարքունիքի և Սյունիքի մարզերում մեկ անգամ ևս հաստատում է, որ Ադրբեջանի հետ միայն սահմանազատում առանց անվտանգության գոտի ստեղծելու միայն կշարունակի վտանգել Հայաստանի Հանրապետության սահմանային բնակիչների իրավունքները։ Մարդու իրավունքների պաշտպանի պարբերաբար այցերը սահմանային գյուղեր ցույց են տալիս, և իհարկե հենց բնակիչների հետ հարցազրույցները, բնակիչների հետ զրույցները փաստում են, որ ամենօրյա սկզբունքով խախտվում է նրանց իրավունքները։ Օրինակ կարող եմ մի քանի նշել, դրանք զենքի ցուցադրումով սպառնալիքներն են, դեպքեր են գրացվել հովիվների նկատմամբ, հարվածներ են հասցվել, կրակոցներ են հնչում, և այս ամենը
ցույց է տալիս եւ ընդգծում է անվտանգության գոտու ստեղծելու անհրաժեշտությունը եւ ցանկանում եմ նշել, որ այս առումով մարդու իրավունքների պաշտպանը առաջարկ ներկայացրել է ԵԽԽՎ հատուկ զեկուցողին ներկայացնելով հիմնավոր փաստեր անվտանգության գոտու հայեցակարգը այժմ մշակվում է մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում դրանք ավարտման փուլում են դա հսկայական փաստաթուղթ է կոնկրետ փաստերով կոնկրետ ապացույցներով որոնք ներկայացված են եւ պնդում են որ խախտվում են ժամանային բնակիչների իրավունքները եւ այս անվտանգության գոտու հայեցակարգում տեղ են գտել նաեւ մարդու իրավունքների պաշտպանի այն արտահերթ զեկույցները որոնք ոչ միայն հրապարակվել են պատերազմի ընթացքում այլ նաեւ պատերազմից հետո եւ վերաբերում են այն պատերազմական հանցագործություններին եւ այն միջազգային իրավունքի կոպիտ խախտումներին որոնք ականատես են եղել մենք 2020 թվականի սեպտեմբերի 27-ից ի վեր Շնորհակալություն։ Մենք հարցեր ունենք նաև լրագրողներից։ Պարոն Ամիրյան, հարցը ձեզ է ուղված։ 168 ժամից լրագրող Գոհար Սավզյանը հարցնում է՝ դուք նշեցիք ձեր խոսքում, որ ջանքերը մեկտեղելու եւ հայանպաստ արդյունքների ԵԽԽՎ-ում հասնելու մասին խոսեցիք։ Այս համատեքստում ինչպես է գնահատում այն հանգամանքը, որ ԵԽԽՎ-ը մեր պատվիրակության ընդդիմադիր անդամները չեն մասնակցում նիստին, որովհետեւ դատարանը որոշում է կայացրել, որ օրինակ Արմեն Գևորգյանը չի կարող դուրս գալ երկրից ու մասնակցել նիստին։ Ես հիմա մեկնաբանեմ դատարանի որոշումը։ Ես այդ հարցին պատասխան չունեմ, եթե պիտի պատասխանեմ դրական կամ բացական, ես դրական չեմ գնահատում, որ մեր ԵԽԽՎ-ում պարլամենտական ուրեմն խորհրդարանական պատվիրակությունը հնարավորություն չի ունեցել, չի կարողացել իրանց բոլորի ջանքերը մեկտեղել եւ համատեղ արձագանք ունենալ զեկույցին։ Ես ճիշտն ասած ամենասկզբից ասացի, որ ես քաղաքական մարդ չեմ։ Հիմա գիտեք, ես հիմա ասած մտածում եմ, որ օրինակ իմ պատկերացմամբ կարելի էր հրավիրել նախկին պատգամավորների, ովքեր եղել են ԵԽԽՎ-ում, հա, իրանց հետ քննարկել, հարցնել, թե իրենք ում հետ կարող էին խոսել այդ զեկույցի շուրջ, ում կարող էին լոբինգ անել, եւ դրան գումարած մնացած բոլոր էքսպերտներին, որոնք որ այս դաշտում կան, որոնք կարող էին կարծիք ասել, մի նախադասություն ասել, իրանց անձնական եւ պաշտոնական կապերը օգտագործել, որպեսզի մենք ունենայինք այն արդյունքը, որը որ կարող էինք իրապես միանշանակ ուրեմն գնահատել որպես հայանպաստ։ Ես ուզում եմ մի քանի կետ ուղակի շատ արագ նշեմ, հա։ Կետերը նշեմ, այդ հարցի այլ արձագանք, եթե առիթ լինի, հետո կասեմ։ Օրինակ, շատ ճիշտ նշվեց իմ գործընկերների կողմից իրա միջազգային փաստաթուղթ լինելու կարևորությունը։ Սիրան շատ ճիշտ նշեց, որ դա իրավական ինչ-որ օրենք չի կամ, հա, բայց ինքը քաղաքական փաստաթուղթ է։ Եվ այդ քաղաքական փաստաթղթում, եթե նշվում է, որ տարածքներ, որոնք վերադարձվել են Ադրբեջանի վերահսկողության, հա, ձևակերպումը, մենք ուղարկել էինք դիտարկում զեկույցի հեղինակին, որ դա անընդունելի է, քանի որ դա արդեն պարունակում է քաղաքական եւ միջազգային իրավական գնահատական, հա, ու վաղը մյուսօր, հիմա եթե զեկույցը ընդունվում է, վաղը մյուսօր ինչ որ մարդիկ ասում են, բայց զեկույցը ընդունվել է, ստեղ էլ սենց գրված է, հիմա իր հետևանքները մենք չգիտենք ոնց է լինելու։ Ես երկու կետ եմ ուզում նշեմ։ Վերադարձված տարածքներ արցախցիների չվերադառնալու, հա, հավանականության մասին, առանց նշելու դրանց պատճառները, հա, այստեղ շատ ճիշտ նշվեց, պիտի նշվեր, չեն կարող վերադառնալ, որտեղ ֆաշիստական ագրեսորական քաղաքականությունն է, մարդիկ իրանց կյանքի երաշխիքը չունեն, կամ նշվել էր, որ արցախցի բնակիչներին սպառնացող վտանգը ներկայացվել է որպես բացառապես վերջիների սեփական ընկալում,
Բայց եթե մենք ունենք տարիների ռետորաբարությունը, ու ինչպես շատ ճիշտ նշեցին, հա, այդ ֆաշիստական ու հայտարարել, որ մենք ենք պատերազմը սկսել, մենք սրանք են հարցեր, որոնք որ եթե զեկույցը ունենում է եւ բանաձևը, հա, դրա հիման վրա ունենում է, հետո անել որոշակի գործողություններ կամ այդքանից հետո նշել, որ ուրեմն միջազգային հանրության ուղված առաջարկը օգնելու, հա, որտեղ որ ավելի շատ առաջարկը ուղված Ադրբեջանին օգնելու եւ Հայաստանի ու Արցախի մասը չկա։ Չգիտեմ, զեկուցողը երևի մտքում ունեցել է Եվրոմիության տրամադրված աջակցությունը, ասել է հիմա Հայաստանին տվել են։ Սա էլ է խնդիր, սրանք շատ լուրջ խնդիրներ են, որոնք որ եթե մենք հիմա նայենք, ոնց որ որ Սիրանուշը նշեց, միջազգային այդ քաղաքական փաստաթղթի տեսակետից մենք կարող է 10 տարի, 15 տարի հետո այս ձևակերպումների հետ խնդիր ունենանք։ Եվ նաև, օրինակ, արցախցիներին սպառնացող էկոլոգիական ու մարդասիրական ճգնաժամ, հա, որ նշվում է, որ ներկայացվում են սրանք որպես 44-օրյա պատերազմի բնականոն, ուրեմն, հետևանք, առանց մատնանշելու ճգնաժամը խորացնելու միտված Ադրբեջանի կողմից հատուկ գործողություններ։ Հիմա մենք այս ամեն ինչը, ինչ կարող էր դառնալ շատ ավելի լուրջ քննարկման եւ վերլուծության առարկա, հա, հիմա եթե չեն թողել, որ Արմեն Գևորգյանը գնա, բայց ինքը կարող էր գոնե, ենթադրում եմ, որ ունեցել է ինչ-որ մասնակցություն կամ կարող էր ունենալ, հա, հիմա այդ գնալու հարցը չէր միայն, այդ ամեն ինչը կարելի էր նաեւ անել ստեղից, ու բոլորի, նաև նորից եմ ասում, նաև նախկին, դրանից առաջ ուրիշ պատգամավորների միջոցով, ովքեր որ ունեցել են այդ, մենք շատ լավ գիտենք այդ բոլորը ոնց է տեղի ունենում, հա, եւ անձնական կապեր կան, եւ պաշտոնական կապեր կան, եւ գրելը կա, եւ SMS-ը կա, եւ չգիտեմ, այդ ամեն ինչը այսօր աշխատում է, մենք մտածում ենք, չէ, ջատագովություն ինչ որ մի հատ ֆանտաստիկայի ժանրից ինչ որ մի բան է, որ մենք չենք կարողանալ կամ կարող ենք անել, ոչ, դա սովորական գործողություն է դիմացիտ մարդուն համոզելու քո դիրքորոշման մեջ, հա, եւ մեր բոլորիս ու ստեղ բոլոր նշած մարդկանց ամբողջ աշխատանքը եղել է փաստերի հիման վրա ցույց տալ, որ հավասարության նշան պետք չդրվի։ Ինչ որ չափով հաջողվել է մեր պատվիրակությանը, ես շատ ուրախ եմ եւ շատ շնորհակալ եմ։ Կհաջողվեր, եթե ընդդիմադիրները մասնակցեին, քաղաքական կուսակցությունները թող գնան իրանք իրանց հարցը իրանց մեջ պարզեն։ Պարոն Ամիրյան, այս տեսքով, որ դուք նշեցիք, հա, բանաձևում այդուհանդերձ կան հավասարության նշան, կա, չի նշվում, թե ինչու չեն կարող, հա, վերադառնալ բնակիչները, այս տեսքով սա ի՞նչ հետևանք կարող է ունենալ, առարկայական արդյոք գործողություններ կարող են հետևել, եւ ինչպես, հա։ Ճիշտն ասած, եթե Սիրանուշտեղ նստածա, ես այդ հարցին կգերադասեմ, որ ինքը պատասխանի։ Նախ անկախ այն հանգամանքից, թե այս փաստաթուղթը ինչպիսի իրականություն է մատուցում, մենք ունենք նաև դատարանի կողմից հաստատված իրականություն, որը չի կարող ժխտվել, և ունենք նաև ռեալ կյանք, դրանք խոսում են հետևյալի մասին, որ կան մեկ մոտ շուրջ մեկ տասնյակ գործեր, որոնցով վճիռները արդեն իսկ կայացվել են կամ գտնվում են եզրափակման հրապարակման փուլում, որով արձանագրվել է, որ անգամ սառեցված կոնֆլիկտի պայմաններում Ադրբեջանը պլանավորել, կազմակերպել է հանցագործություններ հայերի նկատմամբ, որոնք բացառապես պայմանավորված են եղել էթնիկ պատկանելությամբ։ Մենք ունենք Գուրգեն Մարկարյանի գործը, ունենք Սարիբեկյանի, Բադալյանի, Կարեն Պետրոսյանի, Խոջեանի եւ բազմաթիվ, կարող ենք շարունակել երկար թվարկումները։ Եվ այստեղ ընտրված մեթոդներն էլ եղել են ահաբեկչական, ոչ թե միտված մեկ անձի, մեկ ընտանիքի դեմ, այլ ողջ հասարակության։ Եվ ԵԽԽՎ-ն պարտավոր է հաշվի նստել այս իրողության հետ, որ այս փաստերը
թեև երկու կողմից էլ բարձրաձայնվում են, բայց ստուգվել և հաստատվել են բացառապես Ադրբեջանի դեմ և Հայաստանի առնչությամբ նմանատիպ վարքեր վերագրված և հաստատված չեն։ Սա մեկ։ Երկրորդը, մենք բազմիցս հատկապես այս պատերազմի կոնտեքստում մեր միջազգային գործընկերներին հարցնում ենք, եթե քննարկում են հայերի Ադրբեջանի կազմում ապրելու հնարավորությունը, արդյոք կարող են մեզ պատասխանել, թե ինչու պատերազմի ընթացքում այն բոլոր տարեց անձինք, ովքեր առողջական վիճակի կամ ցանկության բացակայության պայմաններում չեն լքել իրենց բնակավայրերը, արդյոք մեկ անձ կա, որը մինչև օրս կարողանում է ապրել Ադրբեջանում։ Եվ սա այս փաստ ինքնին խոսուն է, կամ տարեցները սպանվել են իրենց բնակավայրերում, կամ նրանց գերեվարել են այն պայմաններում, երբ նրանք գերեվարման ենթակա սուբյեկտներ չէին, ընդհանրապես անվտանգության որոշակի նկատառումներ կարող էին ունենալ, ներկալել և հնարավորություն տային, որպիսի այս մարդիկ շարունակեին իրենց բնական գոյությունը այն հողում, որտեղ ծնվել են, ապրել են, և ավելին իրենց առկա կարգավիճակով հնարավորություն չունեն տեղափոխվելու։ Եվ եթե որևէ եզակի անձի գոյությունը չեն հանդուրժել իրենց սեփական տանը, ապա ինչպես առանց հավելյալ անվտանգության նկատառումների մենք կարող ենք ստիպել հայերին վերադառնալ և ապրել ադրբեջանական հսկողության ներքո։ Եվ մի կարևոր զարգացում էլ չմոռանանք, որ արդեն իսկ կա իրավական գործընթաց ՄԱԿ-ի արդարադատության դատարանում, որի առարկան հենց խտրականության քաղաքականությունն է հայերի նկատմամբ։ Ես վստահ եմ, քանի դեռ այս հարցը գտնվում է ՄԱԿ-ի դատարանի քննարկման ներքո և վերջնական պատասխան չկա, թե ինչ դրսևորումներով է այս խտրականությունը և ինչ հետևանք կարող է ունենալ ազգի գոյության վրա, որևէ քաղաքական մարմին իրավունք ունենա պարտադրելու հայ ժողովրդին շարունակել իր գոյությունը ադրբեջանական կամ թուրքական հսկողության ներքո։ Դրա համար, եթե մենք զուտ մեկուսացված ենք փորձում գնահատել փաստաթուղթը, այս կետերին կարող ենք ավելի մեծ նշանակություն տալ, բայց երբ որ նայում ենք ամբողջ պատկերը և զուգահեռաբար ընթացող նաև իրավական գործընթացները, հասկանալի է, որ այս մասով դրույթները ուղղակի կենսագործելի չեն, այո։ Ես նաև խոշտանգումների հետ կապված Սիրանուշ կցանկանայի նշեիք ձեր կարծիքը Հայաստանի Արցախի օմբուդսմեն ներզեկության ներկայացրել Ադրբեջանում հայ գերիների պահման անմարդկային պայմանների մասին և բանաձևում նաև առաջարկվում է խոշտանգումների կանխարգելման կոմիտեին կազմակերպել արտահերթ այց Ադրբեջանի քրեակատարողական հիմնարկներ այնտեղ պահվող հայ ռազմագերիների պահման պայմանները ուսումնասիրելու համար։ Այս այցը ձեր կարծիքով որոշակի ազդեցություն օբյեկտիվ էսպես արտացոլում կունենա։ Սա իրապես դրական եմ գնահատում և հետաքրքրական է, որ պատերազմի ընթացքում իրավապաշտպաններ, նաև պետական մարմիններ և պաշտոնատար անձինք պաշտոնապես դիմել էին խոշտանգումների կանխարգելման կոմիտեին, խնդրելով այցելություններ իրականացնել ռազմագերիներին, սակայն վերջիններս մերժել էին խնդրանքային պատճառաբանությամբ, որ սա մեծապես գտնվում է Կարմիր Խաչի մանդատի ներքո, և քանի որ Կարմիր Խաչը իրականացնում է այցելություններ, դրա անհրաժեշտությունը չկա։ Իրականում սա շատ սահմանափակ նեղ մոտեցում էր, և ես դրական եմ գնահատում, որ այս փաստերի ճնշման ներքո ընդունել են կոմիտեի այցելություններ կատարելու անհրաժեշտությունը, քանի որ Կարմիր Խաչի այցելությունների հաճախականությունը ինտենսիվ չէ, հավելյալ կառույցի անկախ մոնիտորինգային խմբի մուտքը ելքը ավելի կմեծացնի մեր ռազմագերիների պաշտպանվածությունը։ Իհարկե մենք հասկանում ենք, որ կոնֆիդենցիալ կերպով ամբողջական տեղեկատվություն տրամադրելու տղաների հնարավորությունը
ընդունումները սահմանափակեն եւ նրանք դեռևս Ադրբեջանում գտնվելով չեն կարող պատմել ողջ եղելությունը, բայց առնվազն պահման պայմանները ֆիքսելու հիգենան ընդհանուր մթնոլորտը հասկանալու տեսանկյունից կարող եմ ասել, որ այս այցելությունը որոշակի դրական ազդեցություն կունենա։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, եթե կան այլ լրացումներ, դիտարկումներ, որոնց չանդրադարձանք, բայց կցանկանայիք հնչեցնել, խնդրեմ, տաթևիկ։ Քանի որ խոսվեց գերիների մասին, ես կցանկանայի նաև նշել, որ մարդուիրավունքների պաշտպանը նաև բացի այն, որ հրապարակել է գերիների հետ կապված դաժանությունների և վարագությունների հետ վերջերս հրապարակվեց Տիկին Սահակյանի հետ միասին, նաև պատերազմի ընթացքում 6 փակ զեկույց առանձին մարդուիրավունքների պաշտպանի կողմից ներկայացվել է միջազգային կառույցներին, և դրանք համարվում էին փակ հաշվի առնելով հարցի զգայունությունը, դրանք եւս կարծում եմ դրանք ազդեցություն ունեն նաեւ միջազգային ատյաններում Ադրբեջանի դեմ գանգատ ներկայացնելու, քանի որ հողումներ են իրականացված մարդուիրավունքների պաշտպանի արտահերձ զեկույցներին, և ամբողջ պատերազմի ընթացքում դրանք միանգամից գրվել են անգլերեն տարբերակով, և մարդուիրավունքների պաշտպանը միջազգային գործընկերներին հանդիպումների ժամանակ դրանք ներկայացրել է կոնկրետ հիմնավորումներով և ապացույցներով, իսկ կապված հենց գերիների այնտեղ մնալու և հայրենիք չվերադարձնելու հետ կապած մտահոգիչ փաստ արձանագրեմ, դա կապված է այժմ ընթացող արհեստական դատավարություններով, որոնք լրացուցիչ տառապանքներ և հոգեկան տառապանքներ են առաջացնում մեր հայ հասարակությունում, ինչպես նաև հենց իրենց ընտանիքների և հարազատների։ Շնորհակալություն։ Ես մի նախադասություն ուզում եմ ասեմ, ինչից որ ճիշտ ասած սկսեցի եւ ինչի մասին, որ մենք մեր գործընկերներով բավականին երկար ժամանակ քննարկում ենք մինչև զեկույցը, եւ նաեւ մի խումբ կազմակերպություններով արդեն մի տարի է փաստահավաք զեկույցի վրա ենք աշխատում, որը որ շուտով հույս ունեմ, որ կավարտվի, և քննարկում ենք տարբեր գործընկերների հետ, նաև Սիրանուշի հետ հնարավոր տարբեր հարցերի շուտ շուրջ համատեղ ջատագովության հարցը։ Գիտեք, զեկույցը և բանաձևը իրենց նշանակությունը պատմության մեջ ինչ-որ ժամանակաընթացքում դեռ ցույց են տալու, մենք դա դեռ տեսնելու ենք, որտեվ իրենք այսօր չընդունվեցին, ունեցան արդյունք ու ավարտվեց, ամեն ինչ նոր ա սկսում, և իմ կոլեգաները շատ լավ նշեցին, դրանց քաղաքական միջազգային իրավունքի և մեծ քաղաքականության տեսակետից ազդեցության հարցը։ Ես կարծում եմ, որ մենք պիտի հիմա չքննարկենք ինքը հայանպաստ էր, թե հայանպաստ չէ, ինչ-որ կետեր շատ լավ էր, որ փոխվեցին, ինչ-որ կետեր մնացին, հավասարության նշանը դրվեց, ինչ-որ հարցերի շուրջ, դա Սիրանուշ շատ ճիշտ նշեց, մեծ քաղաքականության ինչ-որ հարցեր, ԵԽԽՎ և այլն, բայց մենք պիտի մեզ համար շատ կարևոր դասեր քաղենք, որոնք որ պիտի լինեն այդ ջատագովության ուղղությամբ բավականաչափ որակյալ ռեսուրսներ գործադրելու հարցը, գտնել այդ ռեսուրսները և օգտագործել այդ ռեսուրսները։ Նման բանաձևերը իրենք կարող են առաջացնել քաղաքական և դիվանագիտական հետևանքներ։ Հիմա մենք պիտի սկսենք մտածել, ինչ հետևանքներ ենք ուզում, որ հայանպաստ լինի, ինչ հետևանքներ կարող են լինել, որոնք որ մենք չենք ուզում, և հիմիկվանից ինչպես պետք է մենք դրանք կանխատեսենք և փորձենք դրանց կամ աջակցել կամ գտնել հակազդման մեխանիզմներ, և դա որևից է երկրում միայն իշխանության կամ ղեկավար քաղաքական ուժի հնարավորություններում չի լինում, դա մի շատ շատ դժվար է լինում, և դրա համար պետք է հասկանալ, ինչ ռեսուրսներ մենք ունենք, ինչ ռեսուրսներ մենք պիտի ներգրավենք, ոնց պիտի համակարգենք, և ինչպես պիտի մենք կարողանանք իրապես առաջիկա ինչ-որ մի քանի տարիների ընթացքում 5-10-20
ունենալ հայանպաստ միջավայր։ Դիվանագիտությունն էլ այստեղ իհարկե ամենամեծ դերակատարներից մեկն է։ Ես ճիշտն ասած կուզեի, որ մենք հիմա փորձենք կենտրոնանալ արդեն հաջորդ քայլերի վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, եթե չկան այլ լրացումներ։ Ես հիշեցնեմ, որ մեդիակենտրոնում տեղի ունեցավ քննարկում Եվրոպայի խորհրդի խորհրդանական ՎՀԺ-ի ընդունած բանաձևի նշանակությունն ու հետևանքները թեմայով։ Մեր բանախոսներն էին Սիրան Սահակյանը, Միեդում Ադրբեջանում գտնվող հայ ռազմագերիների շահերի ներկայացուցիչ իրավապաշտպան Դավիթ Ամիրյանը, բացասրակության հիմնադրամներ Հայաստանի ծրագրերի գծափող տնօրեն, և Տաթևիկ Մանուկյանը, մարդու իրավունքների պաշտպանի օգնական։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, հաջողություն։